Մեր ամբողջ տավուշ աշխարը երկարագիտ սահման ունի մեր հակառակորդի հետ, և այդ սահմանը երկու մասի է բաժանված՝ մեր զինվորների և մշակների։ Այսինքն մեր հովությունը որքան տարածվում է սահմանապակ գյուղերին և մնացած վայրերում, այնքան էլ ուղղակի կամ անուղղակի կերպով առնչվում է մեր արիասիրտ զինվորների հետ։ Եվ այս իմաստով մենք այցելությունները տարբեր տոնական շրջանների ունենում ենք, տարբեր տեղեր՝ դպրոցներին, համայնքային կենտրոններին, ուղղակի համայնքներին, և անցյալ տարի զատկական շրջանին որոշեցինք այցելել մեր ամբողջ հենակետերը սահմանագծի երկայնքով։ Դժբախտաբար անցնող տարի զուգադիպեց ապրիլյան քառորյա պատերազմի և չկարողացանք իրականացնել, և այս տարի բարենպաստ այս պայմանների շնորհիվ մենք ուղղակիորեն սկսեցինք այս ձեռնարկը, նախաձեռնությունը, նպատակ դնելով տնորդնեքի, այդ զատկական շրջանի տնորդնեքները կատարել այն տներում, որոնք ուղղակիորեն մեր հայրենիքի պաշտպաններն են կամ պաշտպանության համար են կառուցված, լեռներում դրանք կլինեն, դաշտավայրերում կլինեն, մի խոսքով մեր զինվորների կացարանը, և կես կատակ, կես լուրջ էլ ասում ենք, որ այս ամբողջ արարողությունը բլինդաժորդնեք ենք անվանել։ Ճաշը փլավով, կարտոշկայով, համով ճաշը։ Մենք ոմն է։ Դե մամայի սարքածը ուրիշ է պալում, բայց դե շատ համով է, սրանք էլ լավ պատրաստում են մեր խոհարարները։ Եկ, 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 եկ ու երեք։ Երբ որ ես տեսնում եմ այն դիրքերում, որտեղ մենք էինք պահում մեր գյուղը, մեր գյուղի հատվածը, տեսնում եմ, եւ ամբողջ հատվածում տեսնում եմ Հայաստանի տարբեր շրջաններից, տարբեր գյուղերից, Երևանից, Էշմիածնից, Հրազդանից, Սևանից, Գորիսից մեր 18-ամյա զինվորները, 19-ամյա զինվորները մեր քաշ տղերքը պաշտպանում են հյուսիսարևելքը, ես ուրախանում եմ ու իմ շնորհակալությունը նորից ուղղում եմ իրանց։ Իհարկե սա մենք գարեցինք նաև հոգևոր հայրերի մասնակցությամբ, ամբողջ օր հնվեց, ուծվեց, և կացարանները, և զինվորը զգաց, որ ինքը մենակ չէ, իր կողքին մի ամբողջ ժողովուրդ է, մեր հայ հասարակությունը, հոգևոր դասը և սփյուռքը։
Փառք ու պատիվ մեր բոլոր տղաներին, ես եթե կարողացա նրանց այս օրվա ընթացքում մի քանի այսպես գեղեցիկ րոպեներ պարգևել, կտրել մի քիչ այս ամեն ինչից, ոգևորել, ուրեմն ինձ մոտ ստացվել է, ես շատ ուրախ եմ այս հնարավորության համար, որը ընձեռեց ինձ Բագրատ Սրբազանը, ինչի համար շնորհակալ եմ։ Շրջաններում նմանատիպ միջոցառումներ եւ չեն անում եւ չեն մասնակցում գուցե եւ ժամանակ առումով, բայց ստեղ իրենց ընդեռնված է ժամանակ, որ հասկանան, որ եկեղեցական տոներին կամ որ միջոցառումների ժամանակ ինչ տեսեր կամ ինչ նպատակված միջոցառումներ են կատարում։ Ու ողջունում եմ մանավանդ մեր Սրբազանի կողմից բոլոր գաղափարները, որ արդեն իսկ իրագործվում է։